մի տուր Նիկոլի, հա, անունը մի տուր թաղենք ես դրան։ Համարյա մեկ ամիս է մնացել ընտրություններին, արդեն կողմնորոշվել եք ում եք ընտրելու։ Արման Թաթոյանին, Արմանին լավ գիտեմ։ Կընտրեք։ Կընտրեմ։ Ես ոչ մեկին, ոչ էլ ուզում եմ ընտրեմ։ Ինչ հնարավորություն ունի, 5-ին է կկախեմ։ Ես ընտրում ես 19 թեկնածու է մասնակցում։ 19, մեկը Նիկոլը չի կարա լինի, չի էլ հրաժարվի։ Բայց այդ 19 հոգուց որ ոչ մեկը չեն անցնելու, դա հաստատ գիտեմ։ Բայց Փաշինյանից լյուբոյին ընտրելու եմ։ Բայց որ Փաշինյանին չէ։ Չէ, ոչ մեկին։ Չէ։ Գաղտնիք է։ Բայց ունեք ձեր սիրելի թեկնածուին։ Այո, ունեմ։ Արման Թաթոյանը, Սամվել Կարապետյանը, Նիկոլ Փաշինյանը, Գագիկ Անունը մի տուր Նիկոլի, հա, անունը մի տուր թաղենք ես դրան։ 100%։ Ում եք ընտրելու։ Ներկա մեր թագավորին։ Գոհ եք իրենից։ Այսին։ Գուրգեն Սիմոնյան։ Սաղին ջնջել է պետք։ Նիկոլին նամանավանդ։ Նրա սրան հաստատկացնել է պետք։ Որոշել եմ ընտրեմ հայոց բանակին և պետությանը։ Ոչ մեկը բանի պետք չեն։ Չնայած այսքան գոռում է, չէ՞, լավ ասած, թոշակի համար։ Թոշակը որ բարձրացել է ինչ, լրիվ ապրանքը թանկացել է։ Մարդիկ ի վիճակը չեն առնելու։ Դժվար է։ Էդի գլուխ են գովում, որ արեցին, կարեցին, չէ, անելով չի։ Գոհ եմ, պրոբլեմն է։ Մի շարք թեկնածուներ կան՝ Գագիկ Ծառուկյան, Սամվել Կարապետյան, Արման Թաթոյան, ճանաչում եք։ Բոլորին ճանաչում եմ, այո։ Կան իրենց մեջ սիրելիներ, ում կվստահեք։ Սիրում եմ միայն կնոջը, գիտեք։ Դե բոլորին էլ կիսատ ծանոթ եմ։ Հիմա մեզ խիստ ղեկավար է պետք։ Խիստ։ Ով օրինակ։ Օրինակ ես կցանկանայի Սամվել Կարապետյան։ Այո, եթե կարողացել է 4 միլիարդ գումար ստեղծել, ուրեմն ինքը խիստ է։ Այո, այո։ Ում եք ընտրելու։ Ում որ կընտրեմ, կընտրեմ։ Այդտեղ որակո տղա չկա։ Առայժմ ոչ։ Անունները չտայր, էլի ցավը տալեմ։ Սա ամեն ինչը լավ էր, դրանց որ տվիր հարամ արիր։ Ծառուկյանը բիզնեսմեն է, հարգում հայ։ Միջև էդ խիչ էր դնում։ Սերժի վախտով կարող այն կվախում էր չանցնել։ Չդրես։ Կամավոր է եղել նախկինում։ Հետո ինչ։ Բայց կարար չէ պրեզիդենտի թեկնածու դրես, վախեցա։ Դնել են վախ, նույնը դրանք են վախ տուր էին։ Վաղուց եմ ես կողմնորոշվել։ Ես իրանց լավ չեմ ճանաչում, չեմ կարող ոչ մի բան ասեմ։ Նախընտրելի թեկնածուն ով է։ Քանի որ, տեսեք, քանի որ ես ասեցի, որ Հայաստանի Հանրապետություն տոկոսային հարաբերությամբ կան ապտեկաների չափ կուսակցություններ, ես որոշում եմ կայացրել դիմեմ արհեստական բանականության օգնությանը։ Ընդդիմության։ Կոնկրետ որ թեկնածուի։ Ամենաուժեղը։ Կողմնորոշվել եմ, բայց չեմ բարձրաձայնում, ես գիտեմ իմ։ Ամենակ ոչ էս թուրքերին։ Ում օրինակ։ Ով ուզում ալնի, բացի սրանք։ 19-ներ սուտ են խոսում։ Ուղղակի պիտի տենաս, որն է ավելի քիչ սուտ խոսում։ Այսինքն ոչ ոք չկա իրենց մեջ։ Ամբողջ Ամերիկայում երկու թեկնածու է, մեկը Իրանը հանեց, մնաց մենակ Թրամփը։ 2-3 միլիոն ժողովուրդ են, 19 կուսակցություն։ Այս սա է խճճում են, սա է որ սուտ, էնի նրան է փնովում, էնի նրան, մինչև երբ։ Օրինակ Արման Թաթոյանը, Գագիկ Ծառուկյանը։ Արման Թաթոյանի հանդեպ ես վատ չեմ տրամադրված։ Ես ուղղակի զարմանում թե խեն կթեկնածությունը դրել։ Իրեն կվստահեք մեր երկրի կառավարումը։ Ես Փաշինյանին չեմ ընտրում, դա միանշանակ, ես կպը չեմ ընտրելու։ Ես իմս բան եմ արել, հələ կարող է փոփոխվեմ, բայց ոչ հիմիկվա իշխանություններին, միանշանակ։ Արման Թաթոյանը վատ չի, աշխատող է, ես բան չունեմ ասելու, բայց գործում է։ Շատ խելացի մարդ է, ես հավանում եմ։